Պատերազմի ու խաղաղության ծանրության կենտրոնը Սյունիք։ Բաքուն վերսկսել է ապատեղեկատվական արշավը։ Իմ մասնավոր կարծիքն է, որ դա արվել է Ադրբեջանի նախագահի հայտարարությունը արդարացնելու համար։ Վանաձորի ոստիկանները արցախցի երիտասարդին խոշտանգել են, ստորացրել, հետո էլ սպառնացել։ Սկանդալային գործի հետքերով։ Ոստիկաններից երկուսը թքել են նրա վրա, որից հետո արդեն հնչեցրել սեռական բնույթի հայհոյանքներ։ Ինչ է իրականում տեղի ունեցել Մոսկվայում Պուտինի ու Ուիթքոֆի միջև։ Թրամփը ապատեղեկատվություն տարածողներին դեգեներատ է անվանել։ Մահաբեր տորնադոներ Միացյալ Նահանգներում, մի քանի նահանգում արտակարգ վիճակ է։ Երկարակեցություն և շատ հարսանիքներ, շատ-շատ։ Գերժամանակակից ձայնային ու լուսային համակարգեր ու շքեղ շոու, բացվել է տարածաշրջանում եզակի Արենա կոնցերտ հոլը։ Լուրերի հիմնական թողարկումը երեկոյան 7:30-ին է։